Ձեզ հարգելի գործընկերներ, մենք գտնվում ենք Սյունիքի մարզում Շինվայր համայնքում։ Այսօր մեդիակենտրոնի նախաձեռնությամբ եւ Գորիսի մամուլի ակումբի հետ համատեղ տեղի ունենա Սյունիքի Շինվայր համայնքում քննարկում նվիրված համայնքների խոշորացման գործընթացը եւ սպասվող հանրաքվե թեմային։ Ինչպես բոլորդ գիտեք, ամսի 17-ին պետք է տեղի ունենա մայիսի 17-ին հանրաքվեն Հայաստանի 3 մարզերի համայնքներում, որի մեջ մտնում է նաեւ Սյունիքի մարզը։ Ուրեմն մեր բանախոսներն են այսօր Աշոտ Գիլոյան, Հայաստանի Հանրապետության ուրեմն տարածքային կառավարման նախարարության եւ ուրեմն նախարարության տեղական ինքնակառավարման վարչության պետք, տարածքային կառավարումը նաեւ միացել էր ուրեմն արտակարգ իրավիճակների նախարարությանը, Սերյան Ավետիսյան Սյունիքի մարզպետարանի տարածքային ինքնակառավարման եւ տարածքային գործադիր մարմնի վարչության պետ, ուրեմն Սուրեն Մարկարյան Սյունիքի Ավարանց համայնքի ղեկավար, Արթուր Ներգոցյան Մարկարյան, Ռոբերտ Մուշեղյան Սյունիքի Տանձատապ համայնքի ղեկավար, Մարատ Գերասիմյան Սյունիքի Հալիձոր համայնքի ղեկավար, մենք ունենք նաև Մարտիրոս Գրիգորյան Խոտ համայնքի ղեկավար, Սմբատ Երեմյան Շինուհայր համայնքի ղեկավար, Մուրադ Սիմոնյան Տաթև համայնքի ղեկավար եւ ունենք ուրեմն դպրոցների տնօրեններ, այստեղ ՀԿ-ների ներկայացուցիչներ եւ բնակիչներ։ Շնորհակալություն բոլորիդ ներկա գտնվելու համար մեր քննարկմանը, եւ ես ամենասկզբից խոսք ուզում եմ տրամադրել մեր նախարարության ներկայացուցիչին պարոն Գիլոյանին, որպիսի ներկայացնի, թե ինչ ասել է համայնքների խոշորացում ուրեմն գաղափարը, որովհետեւ շատերի մոտ կա թյուր պատկերացում, մեկ ասում է դա վերաբնակեցում է, մյուսը ասում է եւ այլ։ Խնդրեմ պարոն Գիլոյան, ներկայացրեք հակիրճ եւ ընդգրկուն ինչ ասել է համայնքների խոշորացում։ Շնորհակալություն, սիրով շնորհակալություն այդ կրկին անգամ հնարավորություն ձեռնելու համար խոսելու համայնքների խոշորացումից, որովհետեւ դա իմ սիրելի թեման է, ես համոզված եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, փորձեմ կարճ ներկայացնեմ ինչ է նշանակում խոշորացում։ Խոշորացում ասածը, համայնքների խոշորացում ասածը մարդկանց մոտ թյուր պատկերացում է, ինչպես ասեցի, կարշալույս, որ կարծես թե մի գյուղը գալու է կբնի մյուս գյուղին, բնակիչները տեղափոխվեն կամ ենթակառուցվածքները եւ այլն։ Նման բան գոյություն չունի։ համայնքների խոշորացում ասածը դա միայն եւ միայն խոսք վերաբերում է կառավարման ապարատի, այսինքն համայնքապետարանի խոշորացմանը։ Մի քիչ նախապատմությունից խոսենք, ուրեմն խոշորացման մասին, համայնքների խոշորացման մասին դեռ վաղուց է խոսվում մեր երկրում։ Դեռ 2008 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը իգիտություն է ընդունել համայնքների խոշորացման եւ միջհամայնքային միավորումների հայեցակարգային մոտեցումները։ 11 թվականին արդեն հաստատել է համայնքների խոշորացման հայեցակարգը։ 11 թվականից հետո անընդհատ այդ մասին խոսվել է, քննարկումներ են եղել, ստեղծվել են միջկառավարական հանձնաժողովներ, քննարկումներ են եղել կուսակցություններում, տարբեր մի քանի քաղաքական ուժերում, տարբեր հարթակներում քննարկումներ են եղել, եւ վերջապես այս տարի կառավարությունը որոշում կայացրեց 3 փնջերում, այսինքն 3 պիլոտային փնջերում համայնքային իրականացնել տեղական հանրաքվե։ Այդ փնջերը մեկը Տաթևի փունջն է, որտեղ մենք գտնվում ենք Շինուհայր կենտրոնով, 8 գյուղական համայնքներ խոշորանում են, միացվում են համայնքապետարանը եւ դառնում է 1 Տաթև համայնք։ Մյուսը Թումանյանի շրջանի Լոռու մարզի Թումանյան համայնքն է Մոտկորի ձորի 6 գյուղերով, Թումանյան + 6 գյուղ, եւ մյուս փունջը դա Տաուշի մարզի Դիլիջան համայնքն է, Դիլիջան քաղաքը հարակից 6 գյուղական համայնքներով։ Ինչ է խոշորացումը? Խոշորացումը, ասում ենք, դա համայնքապետարանների խոշորացման մասին է խոսքը գնում, այսինքն այսօրվա կառավարման ապարատը, մենք ունենք կոնկրետ, խոսենք Տաթևի փնջի մասին, 8 համայնքներ, որտեղ ընտրովի մարմիններ են, 8 ավականիներ, 8 համայնքի ղեկավար։ Այսօր այդ խոշորացումից է դրվել ամբողջը 1 տարած, 1 բյուջե, լինելու է 1 համայնքի ղեկավար ընտրովի և ավականի ընտրովի։ Բոլոր բնակավայրերում լինելու են գյուղապետեր։ Այսօրվա գյուղապետը նույն իմ կողքին նստած մեր հարգաժան գյուղապետերը, որ նստած են, նույն գյուղապետերը լինելու են ուղղակի ոչ ընտրովի,
նշանակվել է լինելու։ Այսինքն այդ գյուղապետերը նշանակվել են համայնքի ղեկավարի կողմից, արդեն հոշվածված համայնքի ընտրված ղեկավարի կողմից եւ նստելու են էլի իրենց գյուղերում, գյուղապետարաններում, այն ծառայությունները, որ իրանք այսօր մատուցում են որպես ընտրված համայնքի ղեկավար իրենց բնակիչներին, այդ ծառայությունները մենք օրենքով դա ամրագրելու ենք։ Հիմա եթե տեղական ինքնակառավարման մարմիններին օրենքով լիազորությունները տրված է որպես ընտրովի մարմին, բայց խոշորացումից հետո մենք այդ օրենս դրական փաթեթի մեջ դա ներառել ենք եւ գյուղապետերը լիազորությունները ոչ թված են լինելու եւ այն բոլոր նվազագույն ծառայությունները, որ այսօր իրենք մատուցում են իրենց բնակիչներին, նրանք շարունակելու են այդ ծառայությունները մատուցել։ Այսինքն մեր բնակիչները ինչ որ իրենց համակի ընտրված համակի ղեկավարի հետ որևէ գործառույթ իրականացնում են, նույնը շարունակում են իրականացնել։ Անպայման չի, որ իրանք կան հասնեն այդ կենտրոն եւ այլն։ Ես դա եմ ասում հենց որևէ բան բացական առումով բնակիչ իր վրա չի զգալու։ Նույնիսկ ես մի բան էլ ավելացնեմ, որ եթե նույնիսկ ծառայությունները ավելանալու են, եթե այսօր մեր բանը մենակ Շինուհայր համայնքում են գտնվում իրենց հողի հարկի եւ գույքի հարկի բազան, իսկ մնացած 7 գյուղերում հողի հարկի եւ գույքի հարկի բազանները Գորիսի միջհամայնքային միավորում են, հողի հարկի գույքի հարկի բազա ասածը ինչ է, դա համայնքի եկամտային մասը ապահովող շտեմարանն է, որտեղ մուտքագրվում են բոլոր համայնքի գույքը, բնակիչների եւ իրավաբանական անձանց, թե հողային գույքը, թե մեքենաները, թե շինությունները, եւ այդ վճարումների կամ զրոյական տեղեկանք ստանալու համար այսօր մեր, ասենք, Տաթևի բնակիչը պետքա գնար Գորիս միջհամայնքային միավորումից տեղեկանք ստանալ։ Խոշորացումից հետո, եթե հանրակրկեն դրական արդյունքներ ունեցավ, այս դալիճում, որ մենք նստած ենք, այստեղ լինելու է քաղաքացիների սպասարկման գրասենյակ, որպես կենտրոն համայնք։ Նաեւ բոլոր գյուղերում լինելու են տերմինալներ համակարգչային ծրագրային ապահովումով, եւ այդ բազաները ամեն մի բնակավայրի լինելու է իր բնակավայրում, եւ մեր բնակիչը, որ այսօր որևէ այդպիսի տեղեկանքի համար, զրոյական տեղեկանքի կամ մեքենան գրանցելու համար գնում էր Գորիս միջհամայնքային միավորում գրանցելու համար, այսուհետ ինքը իր բնակավայրում, իր գյուղում անելու է դա, այլևս նույնիսկ Շինուհայր գալու խնդիր չկա։ Բայց եթե հանկարծակի Տաթևացին հայտնվի Շինուհայրում կամ Խոտեցին հայտնվի Շինուհայրում, ինքը նույն գործառույթը կարող է աստեղ անել։ Նույնը Շինուհարցունն է վերաբերվում, որտեղ ինքը արդեն ընդհանուր մեկ տարածք է, մեկ համայնք է, եւ մեր բնակիչները այսուհետ այդ ծառայությունները իրենց բնակավայրում ստանալու են։ Մյուս տեսակի բոլոր ծառայությունները, ինչ որ այսօր մեր բնակավայրերում, համայնքներում կան, այսինքն դբրոցներ, մանկապարտեզներ, բուժկետեր, մշակույթի պալատներ, գրադարաններ, այդ բոլոր ծառայությունները մնում են իրենց տեղերում։ Խոսքը միայն եւ միայն գնում է, ասում եմ, կառավարման ապարատի մասին։ Այն բոլոր ծառայությունները, որ բնակության ծառայությունն է մատուցում, դրանք որևէ ձևով չեն խոշորանում։ Դրանց մասին խոսք չկա։ Դրանց մասին շատ շարկում է, որ դպրոցներն են խոշորացնում, չգիտեմ, մանկապարտեզը, նման խնդիր դրված չէ։ Ռեֆորմը վերաբերում է, ես նորից եմ կրկնում, երևի շատ ասացի, միայն եւ միայն համայնքապետարանների մասին, այսինքն կառավարման ապարատի մասին։ Ամեն բնակավայրից լինելու է քվոտայով ավականու անդամ է լինելու, որպեսզի բոլոր բնակավայրերը ընդգրկված լինեն խոշորացված համայնքի ավականու, որպեսզի բոլորի ձայնը հասանելի լինի կենտրոն համայնքում։ Այսքանը երևի հիմնականում։ Իհարկե, մենք քննարկման ժամանակ արդեն հարցեր կլինեն եւ ես ինքս հարցեր ունեմ։ Մենք խոսքը փոխանցում ենք մարզպետարանի ներկայացին Սերան Ավետիսյանին։ Պարոն Ավետիսյան, ինչպես են Սյունիքում վերաբերվում, ինչպես է ընթանում այս գործընթացը Սյունիքում, հա, եւ ինչպես են վերաբերվում այս գործընթացին մարզպետարանում եւ ընդհանրապես բնակիչները, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ուրեմն նախ Պարոն Գիլյանը հիմնականում ներկայացրեց, ինչ խոչընդոտներ կա Սյունիքում, եթե կան այդպիսի խոչընդոտներ process-ի իրականացման համար, համ խոշորացման հետ կապված, եթե կան այդպիսի խոչընդոտներ, խնդրեմ։ Պարոն Գիլյանը հիմնականում արդեն ներկայացրեց խոշորացման ոչ տրամաբանությունը եւ խոշորաց համառոտ ներկայացրեց այդ գործընթացը։ Հիմա ես ընդհանրապես կարող եմ ասել, որ երբ ուսումն խոսել տնտեսական արդյունավետության եւ կառավարման արդյունավետության բարձրացման տեսանկյունից դիտարկել խոշորացումը, իհարկե մարզպետարանը անմիջապես համակարգելով համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների գործունեությունը, ավելի մոտ լինելով տեղական ինքնակառավարման մարմիներին, ավելի հաճախակի է առնչվում տեղական ինքնակառավարման մարմինների գործունեությունը, եւ ես առումով կարող եմ ասել հետեւյալը. Եթե մենք փորձենք դիտարկել
մեր համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների գործնեության ապարատի համայնքային ծառայության ծառայողների ընդհանրապես ողջ այդ ապարատի, որոնք զբաղված են տեղական ինքնակառավարման համակարգում, գործնեության արդյունավետությունը, ապա կարելի է փաստել մի բան, որ հիմնականում այն միջոցները, որ համայնքները բյուջեի միջոցները հիմնականում ուղղված են աշխատավարձի ֆոնդի ձևավորմանը և աշխատավարձին։ Ըստ էության, համայնքները հարավել եւս փոքր համայնքները չեն կարողանում իրականացնել տեղական ինքնակառավարման մասին օրենքը և օրենսդրությամբ սահմանված լիազորությունները ֆինանսական անհրաժեշտ նախապայմաններ չլինելու պատճառով։ Խոշորացման նպատակներից հիմնական նպատակներից մեկն է նաև նախ այդ բյուջեների միավորման արդյունքում հնարավորություն կտա այդ խոշորացվող համայնքում իրականացնել ծրագրեր, որոնք ուղղված կլինեն բնակչության ծառայությունների մատուցման ավելացմանը, որակական էական փոփոխություններ կլինի այդ ոլորտում, իսկ ինչ վերաբերում է ապարատի սուտ աշխատանքի արդյունավետությանը, ես կարող եմ ասել, մենք փոքր համայնքներում անգամ ունենք կադրային խնդիրներ, մենք չենք կարողանում ներգրավել համապատասխան կադրեր, որպեսզի կարողանան ապահովել ողջ գործառույթների այն ծավալը, որը սահմանված է օրենսդրությամբ։ Այս առումով, ստեղծելով մեկ ընդհանուր կառավարման ապարատ, կարծում եմ էական փոփոխություններ կլինի այս կառավարման արդյունավետության առումով։ Բացի այդ, հաճախակի խոսում է տեղական ինքնակառավարման մարմինների հատկապես ավականու կայացմանը։ Այդպես էլ մենք մինչև դրան անդրադառնալ մի փոքր ճշտում, պարոն Ավելյան, այստեղ ես որ երբ որ ուսումնասիրում էի հա թեման, համայնքների ֆինանսիստների միության ներկայացուցիչը, ով որ նաև զբաղվում է այս խնդրով, այդ կազմակերպությունը նաև զբաղվում է այս խնդրով, ասում է հետևյալը. համայնքների խոշորացումը դրական արդյունքների է հանգեցնելու, ես ցիտում եմ ուղղակի, ինչպես իրենք են նշում, խոշորացումից հետո այդ համայնքների կարևորագույն խնդիրները կլուծվեն, այն փոքր համայնքների մասին է խոսքը, ճանապարհները կվերանորոգվեն, երեխաները հնարավորություն կունենան հաճախել մանկապարտեզ, արտադրբերոցական հաստատություններ եւ այլն։ Այսինքն ինչպես է այս հարցը լուծվելու, եթե մինչեւ այսօր այդ խնդիրը ունեն, հա, փոքր համայնքները, ինչպես է խոշորացման պայմաններում այս հարցը լուծվելու, եթե կարելի է մանկապարտեզների, դպրոցների, չգիտեմ, արտադպրոցական կրթության։ Ուրեմն նախ իհարկե նման այդ խնդրի լուծման համար պետք է հաղորդակցություն ապահովի բոլոր համայնքների, այն համայնքների միջև, որոնք ներառված են խոշորացման խմբերում, հաղորդակցման խնդիրը պետք է լուծվի, եւ այստեղ համայնքները կան մի շարք կազմակերպություններ, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որը պատրաստակամություն է հայտնել օժանդակելու համայնքներին լուծելու այդ խնդիրները, խոսքը եւ հաղորդակցության, բացի այդ, մեր համայնքներում կան մի շարք նաեւ կենս սոցիալական բնույթի ենթակառուցվածքների վերականգնման, շահագործման առումով խնդիրներ, եւ այդ ծրագրերի իրականացման արդյունքում մենք փորձենք աստիճանաբար լուծել այդ խնդիրները։ Կարծում եմ, արդեն իսկ որոշակի տեղաշարժ, որոշակի գործընթաց արդեն կա, սկսվել է, եւ հուսով եմ, որ համատեղ ուժերով մեր բոլոր համայնքի ղեկավարների, ընդհանրապես հետագայում մենք կարողանանք լուծում տալ այդ խնդիրներին։ Այո։ Ինչ վերաբերում է ավականում, գաղտնիք չէ, որ հատկապես փոքր համայնքներում ավականու ինստիտուտը այդպես էլ չի կայանում, չկայացավ։ Այս պարագայում, եթե մենք ձևավորենք արդեն մեկ ընդհանուր ավականի, որի մեջ կներառվեն, ինչպես պարոն Գիլյանը նշեց, բոլոր համայնք միավորվող բնակավայրերի ներկայացուցիչները, այստեղ միանգամից այլ կլինի մոտեցումը իրենց լիազորությունների կատարմանը եւ ավականու ինստիտուտը լուրջ խթան կհանդիսանա ավականու ինստիտուտի կայացմանը, որովհետեւ յուրաքանչյուր համայնք բնականաբար յուրաքանչյուր բնակավայր միավորվող ներկայացնելու է իր շահերը, եւ այստեղ ավականին արդեն կընդունի իրոք հավասարակշռված որոշում եւ իրոք կարողանա իրականացնել իր լիազորությունները։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Երեմյան, քանի որ գտնում ենք Շինուայր համայնքում, ես կուզեի խոսքը փոխանցել ձեզ։ Ձեզ մոտ Շինուայրը եւս այդ խոշորացման, հա, գործընթացի մեջ է։ Ինչ խնդիրներ եւ առավելություններ եք տեսնում այս գործընթացից դուք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ, ինչպես պարոն Գիլյանը մասն ներկայացրեց խոշորացման այս ծրագիրը, ես կուզեի խոշորացում բառը այստեղ
ավելի նպատակային չէ, ես ավելի շատ կօգտագործեի միավորում բառը։ Այսինքն միավորվում են տարածք կառավարման համակարգը։ Խոշորացումը ինչի, որ ասենք գյուղերը իրար միանում են կամ պարզապես տարածքային կառավարումը մեկ միասնական տեղից է լինելու, որը այս դեպքում Տաթևի փնջում ընտրվել է Շինուայր համայնքը, կենտրոնը կլինի Շինուայրը։ Եթե ուզում եք իմ կարծիքը իմանալ, դա ես կասեի, որ մի քիչ էլ ուշացած է այս ծրագիրը, քանի որ բոլոր այս ուսումնասիրությունները, բոլոր բանախոսները իրենց ներկայացրած ծրագրերը այնպիսին է, որ այսպիսի ահագին մեծ ներդրումներ է կատարվելու, եթե գոնե ասենք 10 տարի առաջ կատարվածները, ահագին հիմա մեծ աշխատանքներ արված կլինեին։ Իսկ ինչ վերաբերում է ասենք մյուս գործառույթներին, որ համայնքապետարանում նոր աշխատատեղեր կբացվի, իհարկե ասենք կենտրոնում, մյուս գյուղապետարաններում, մյուս համայնքներում այդ աշխատատեղերը կկրճատվեն, ես մտածում եմ այս ձևով, որ ընդամենը 1-2 աշխատատեղ է կրճատվելու մյուս համայնքներում, դա է ասենք գյուղապետարանի տվյալ գյուղապետի տեղակալն ու ասենք քարտուղար աշխատակազմի ղեկավարը, մնացած բոլոր հաստիկները մնալվեն և նույնը նաև ավելանալու է այդ հաստիկացուցակը այլ մշակութային ասենք ոլորտում կամ ասենք գյուղատնտեսության բնակավարը։ Գյուղապետը, որը որ մնալու է, ինքը ներկայացնելու է, այսպես ասած, կենտրոնը, հա, ինքը այդ համայնքային կենտրոնը ներկայացնելու է տեղերում, այսպես է դուրս գալիս, հա, ես ճիշտ եմ հասկանում։ Գյուղապետը նկատի ունենք բնակավայրի գյուղապետը։ Այո, բնակավայրի գյուղապետը, որ նշանակվում է լինելու, ինքը նշանակվում է լինելու, բայց նաև իր հետ կարող են լինել նաև համայնքային ծառայողներ կամ այլ հաստիկներ։ Այդ կրճատումների մասին, քանի որ պարոն Սմբատ խոսեց, ես փորձեմ մի փոքր բան անեմ։ Ուրեմն տեսեք, իրականում ցավալի է, բայց կարող են կրճատումներ լինել, բայց մենք ինչ ենք ասում, ասում ենք այդ կրճատող հաստիկները, որ գյուղապետի տեղակալ կամ քարտուղար կամ հաշվապա, որոնք խոշորացման պարագայում մեկ հաշվապան այս 8 համայնքին լրիվ բավարար է, մնացած հաստիկները, այդ գումարները ոչ թե որևէ մեկը դա փորձում է տանել ուրիշ տեղ կամ ասենք Հալիձորից բերել Շինուհայր, Տաթևից բերել Շինուհայր, այլ այդ ծախսային հոդվածները, որ այսօր մեր բոլոր համայնքներում ծախսվում էր այդ վարչական բյուջեով, որոնք գնում էին այդ համայնքային ծառայողների աշխատավարձի վրա, այդ ծախսային հոդվածները էլի մնալու է այդ բնակավայրում և ծախսվի ավելի նպատակային, այսինքն ավելի ստեղծենք այն հաստիկները, որը իր բնակչին ծառայություն կմատուցի։ Միգուցե այդ գյուղում պետք է անասնաբուժի հաստիկ, գյուղատնտեսի հաստիկ, չգիտեմ, այնտեղ մանկապարտեզի խմբեր կավելանան, մշակույթի խմբակներ կավելանան, այդ հաստիկները կամ վերապատրաստման միջոցով, այդ որոնք որ կճատվելու են, կարող են տեղափոխվել այլ հաստիկ։ Այն լավ մասնագետները, որ այսօր մեր առանձին համայնքներում կան, դրանք կենտրոն համայնքում այդ կարող են տեղափոխվել, կենտրոն համայնքում աշխատել գնալ գալով, այնպես որ այդ ամեն ինչի մասին մտածում ենք և պետք է այնպես անենք, որ այդ հաստիկների կրճատումը առնվազն շատ նվազագույն և ցավալի չլինի։ Շնորհակալություն։ Իհարկե գյուղերում դա խնդիր է, որովհետև մենք բոլորս գիտենք, բոլորս հայաստանյան գործազրկության բան պայմաններում անգամ մեկ հաստիկ ինքը կարևոր է համարվում գյուղում։ Խնդրեմ, պարոն Գերեմյան, շարունակեք։ Ну, ասենք սկզբից ծրագրի հաստոյ ներկայացման ժամանակ համայնքներում կար մտավախություն, համանավան թերավոր համայնքներում այդ մտավախությունը բնակիչների մոտ կար, որ ասենք ինչ-որ մի տեղի կանքի համար ենթադրեք պետք է Տանձատապից կամ Սևարանցից գնահատեն կենտրոն։ Փաստորեն այդ խնդրի լուծումը արդեն տրված է և ամենևին հարկ չկա, որ հեռավոր բնակավայրերից բնակիչները գնահատեն կենտրոն տեղի կանքի համար։ Ինչպես արդեն պարոն Գիլյան ներկայացրեց, տերմինալներ կլինեն և էլեկտրոնային հոստով պաստորեն այդ բոլոր տեղեկանքները կտրամադրվեն բնակիչներին, հարկ չլինի ասենք հեռու գյուղերից մարդիկ գնացնեն կենտրոն։ Պաստորեն, եթե վերջնական ես ասեմ, ես բավականին ողջունում եմ այս ծրագիրը, ոչ թե ասենք զուտ այն պատճառով, որ կենտրոնը լինելու է Շինուհայրը, այլ թող լինի ասենք Սևարանցի կենտրոնը, դա չի էականը, էականն է նա, որ տեսնում եմ, որ լինելու է ներդրումներ,
Վարդեն այդ ներդրումային ծրագրերը սկսված է եւ Եվրամիության Ինչ կասեք ինչի մասն է խոսք ինչ ներդրումների մասն է Կոնկրետ ասենք հենց պարոն Ավետիսյանը կարող է ավելի կոնկրետ ներկայացնել որենք որովհետեւ արդեն Մարսպետանն է զբաղվում այդ ծրագրերի կազմմամբ իրականացմամբ արդեն Եվրամիության հետ կազմում են ծրագրեր որը նախատեսում է դրամաշնորային ներդրումներ համայնքներում այս 8 համայնքներում այսինքն մենք արդեն ներկայացրել ենք մեր հիմնախնդիրները Եվ ծրագիրը կազմում է, որը մինչև մայիսի վերջ արդեն կներկայացվի ծրագիրը ու արդեն կսկսվի այդ դրամաշնորհային ծրագիրը։ Պարոն Ավետիսյան, խնդրում եմ մի քիչ մանրամասնակից ներդրումների մասին է խոսքի, ինչ խնդիրներ լուծելու համար են այդ ներդրումները այս խոշորացման ծրագրի շրջանակներում։ Խնդրեմ։ Ուրեմն Եվրոմիության կողմից Հանրապետության 14 այդ խոշորացող խմբերի համար իրականացվում են դրամաշնորհային ծրագիր։ Եվ այդ դրամաշնորհները հատկացվել են մրցույթային կարգով։ Եվ բոլոր այդ 14 խմբերում իրականացում են այդ ծրագրերի, սկսվել են արդեն ծրագրերի կազման գործընթացը։ Մեր մոտ նույնպես արդեն սկսվել են, մասնավորապես Սյունիքի մարզում մենք ունենք 4 խումբ, Տաթևի խումբն է, Սառնակունքի խումբն է, Սառնակունք, Սպանդարյան, Գորայք և Ծղուկ, Գորիսի խումբն է, Գորիս, Ակներ, Վերիշեն և Քարահունչ և Մեղրի տարածաշրջանը։ Պաստորեն այդ դրամաշնորը ուղված է այդ խմբերում ծրագրեր իրականացնելու։ Ծրագրի հիմնական նպատակն է համայնքի աղքատության կրճատման, տեղական ինքնակառավարման մարմինների եւ հասարակական կազմակերպությունների հետ համագործակցության ապահովման, սոցիալական խնդիրների լուծման եւ հիմնականում այդ ծրագիրը ուղված է լինելու օժանդակելու այդ խոշորացող Ինչքան ժամանակի համար է տրված եւ ինչ գումարի մասին է խոսքը եթե կա այս ընդհանուր գումարը կազմում է 3 միլիոն եվրո Ուրեմն 3 միլիոն եվրոն փաստորեն արդեն նշվեց միջև մայիսի վերջը պետք է նախնական առաջարկը ներկայացվի այնուհետև դա քննարկվելու է հաղթող ճանաչված ծրագրերը միջև օգոստոսի 1-ը միջև օգոստոս սեպտեմբեր ամիս արդեն կկազմեն վերջնական ծրագիրը եւ այն հաստատվելուց հետո որը կլինի 2015 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին արդեն կսկսի ստարտը այդ ծրագիրը շնորհակալ եմ իհարկե իհարկե այս մասով մի փոքրիկ ավելացում անեմ ինչպես պարոն Ավետիսյանն ու Երեմյանն նշեցին այդ եվրոմիության ծրագիրը դա դրամաշնորհային ծրագիր է եւ կախված է ծրագրի կազմման որակից եւ ինչպես որ ծրագիրը կազմեն նաև այդտեղ ներգրաված են բոլոր համայնքների ղեկավարները փնջի ու բոլոր համայնքի ղեկավարների ստորագրությունը պարտավոր է անպայման պետք է լինի թե չէ ծրագիրը չի անցնում բայց բացի դրանից մենք այսօր արդեն ունենք բոլոր գումարային ոչ թե խոստումներ, այլ փաստացի հետ գումարները կան, դրանք մենք տարածքային համաչափ զարգացման հիմնադրամ ունենք այսօր արդեն, իսկ այդ զարգացման հիմնադրամով այդ գումարները ծախսելու ենք։ Ամերիկայի պետությունը գումարները հատկացրել Շվեցարիայի պետությունը, համաշխարհային բանկը եւ նրանք արդեն մեր այս գույքագրած հիմնախնդիրները, որ պարոն Երեմյանը ասում է, համայնքներում գույքագրել են բոլոր այն առաջնահերթ հիմնախնդիրները, որոնք բնակիչները բարձրացրել են։ Մենք դա մեկ անգամ էլ են գալու բնակիչների հետ քննարկենք այս ջրագիծը, ոռոգման ջուրը, ճանապարհը, էլի մեկ անգամ էլ ենք համոզվելու, որ սրանք ամենաառաջնահերթներն ու կարևորն են, ու սկսվելու է այդ արդեն ծրագրի իրականացումը, այսինքն կոնկրետ ներդրումային ծրագիր, որ ենթակառուցվածքները կոնկրետ փնջերում զարգացնելու համար։ Շնորհակալություն։ Այո։ Արդեն իսկ աշխատանքները սկսվել են այդ ընդհանուր տեղեկատվական համակարգ ստեղծելու ուղղությամբ։ Արդեն գույքագրվել են արկամիջոցները, անգամ այն կադրային կադրերի գույքը հաշվառում է կատարվել եւ կոնկրետ այդ ուսումնասիրվել են այն տարածքները, որտեղ պետք է տեղադրվեն, մի խոսքով դա արդեն ընթացքի մեջ է եւ առաջիկայում ծրագրի իրականացնելու դեպքում փաստորեն կստեղծվի այդ միասնական համակարգը տեղեկատվական, որը կապահովի եւ ինչպես քիչ առաջ նշվեց այդ տեղեկանքների ընդհանրապես տեղեկատվության փոխանակման եւ կապ հաստատելու հետ։ Դա ոչ միայն ընդհանրմենը խոսքեր են, արդեն կոնկրետ գործողությունները սկսվել են այդ ուղղությամբ։ Շնորհակալություն, մենք լսեցինք հիմնական բանախոսներին, որոնք այստեղ իմ մոտ նաև կուտակված շատ հարցերի պատասխաններ տվեցին։ Ես կխնդրեմ համայնքի ղեկավարներին, ովքեր որ ցանկանում են
նշված խնդիրների վերաբերյալ եւ միգուցե ձեր մոտ կան խնդիրներ, որոնք հենց դեռ բարձրաբանված չեն, սա առի թե կարող եք ուղղել այդ հարցերը եւ նաեւ ձեր կարծիքը կարող եք հայտնել, սա քննարկում է, ազատ բաց քննարկում է, կարող եք հայտնել խնդրու առարկայի վերաբերյալ։ Խնդրեմ, ով որ ցանկանում է, կարող է անդրադառնալ։ Միգուցե ընդգրկան դուք ակտիվ գրանցումներ եք կատարում ձեր մոտ։ Շնորհակալություն։ Իմ կարծիքով համայնքների խոշորացման գործընթացը դա այսօրվա մեր ունեցած կառավարման ապարատի թռիչք է դեպի ավելի նոր կատարելագործված եւ արդյունավետ կառավարման ապարատի, որը իր մեջ կներառի ավելի շատ ծառայությունների մատուցում, ինչպես նաեւ համայնքներում ունեցած ենթակառուցվածքների բարելավում ու զարգացում։ Գործընթացը ենթադրում է նաեւ նոր ենթակառուցվածքների ստեղծում։ Ընդհանրապես յուրաքանչյուր թռիչք իր մեջ պարունակում է նաեւ ռիսկեր, ինչպես ասում են, յուրաքանչյուր քայլ կատարելու ռիսկը գործի կեսն է, սակայն ես կարծում եմ, այս դեպքում պետք է քայլը ավելի վստահորեն եւ համոզված կատարել, որպեսզի բոլոր տեսակի ռիսկերը հաղթահարվեն։ Վերջիվերջո կարելի միավորված ուժերով ավելի ներկայանալի դառնալ եւ պահանջատեր լինել մեր համայնքների սահմաններից դուրս, հանրության ու մարզում թե հանրապետության ներսում։ Շնորհակալություն։ Ներկայացեք, խնդրում եմ, որ բոլորը իմանան եւ մեր վիդեոյի համար։ Մինչև վերջ միկրոֆոնը, ահա։ Թաթև համայնքի ղեկավար Մուրադ Սիմոնյան։ Ես շնորհակալություն հարցադրման համար։ Ես պետք է նշեմ, որ մեր հարգարժան Գլոյանը արդեն իսկ մանրամասը ներկայացրեց այս, իհարկե, խոշորացման, ինչպես մեր Երեմյանն ասաց, ես էլ կողմ չեմ, սա համայնքների միավորումա, ինչպես գիտեք, միջից խոշորացումը, ճիշտ նշած նաև պարոն Գլոյանը, ճիշտ չի հնչում, ուղղակի հնչում այսպես, բայց միավորումա, որը որ արդյունավետության համար նշվեց իրենց կողմից, ես չեմ ուզում նորից անդրադառնալ, խորանալ, որ ինչպես ալնելու կառավարում ապարատը եւ այլ եւ այլ, ուղղակի ես լսումներից, հանդիպումներից մեզ մոտ ներկայացել է նաեւ մեր ռազմական կառավարման նախարարը, չգիտեմ, իրենց մոտ մասնագետների հետ միասին բազմիցս լսումներ ա եղել համայնքներում, մանրամասը բացատրվել է ժողովրդին, ու այսօր ես ակնկալում եմ միայն ու միայն դրականը այսօրվա միավորման համար, քանի որ մենք ունենանք կայունացած ու կենտրոնացված համայնք, որը կառավարի ամբողջ այս ութ գյուղերը։ Եվ պետք է նշեմ, որ մեր այսօրվա Սյունիքի մարզպետը մեզ բոլորիս ներկայացրեց իր առավելագույն, չգիտեմ, ես խոշորացման համար արդյունքների մասին, որը մեզ համար շատ կարևոր է եւ որին հավատում ենք, որովհետեւ այս քանի տարիների ընթացքում մեր Սյունիքի մարզում այները կատարել է այն առավելագույնը, անձինս մեր համայնքներում, որը նախկինում բացարձակապես չի կատարվել։ Մենք հավատում ենք եւ մենք պատրաստակամ ենք գնալու այս խոշորացմանը ի փառս մեր համայնքների զարգացմանը։ Խոտ համայնքի ղեկավար Գրիգորյան։ Այն, որ Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման համակարգում պետք է փոփոխություն կատարվի, բոլորս էլ համակարծիք ենք։ Փոփոխությունը կատարում է խոշորացման ձևով։ Մեր համայնքը նույնպես ընդգրկված է Տաթևի փնջում։ Հայացակարգը, խոշորացման հայացակարգը նախատեսում է համայնքների կառավարման ապարատների միացում, միավորում,
իմ կարծիքով այն իր մեջ ընդգրկում է նաև ռիսկեր։ Պարոն Գելոյանը քիչ առաջ նշեց, որ համայնքներում ծառայությունների մատուցում ավելի բարձր որակի կգա, մակապարտեզի նոր խմբեր կբացվեն։ Իմ կարծիքով այս խոշորացող համայնքներում նախ պետք է խնդիրներ լուծվի, որ այդ համայնքում երեխաներ ծնվեն, երիտասարդները համայնքներից դուրս չգան, աշխատատեղ լինի, եթե երեխա չլինի, մակապարտեզի խումնել անհրաժեշտ չի լինի։ Ուրեմն, պարոն Գիլոյան, որպես կառավարության ներկայացուցիչ, մենք մեր անունից նախ հուսով ենք, որ առաջի հերթին համայնքներում այնպիսի պայմաններ կստեղծվեն, որ երիտասարդները կամուսնանան, երեխաներ կծնվեն, դպրոց հաճախող երեխաների թիվը կավելանա։ Մարդիկ պիտի համայնքում ապրեն, որ այդ հողը մշակեն, այդ հողը ջրին տեր կանգնեն։ Մենք հույս ունենք, որ առաջի հերթին համայնքների խոշորացման արդյունքում մեկ տարի հետո, երկու տարի հետո մեր համայնքի բնակությունը ոչ թե կպակասի, այլ ընդհակառակը կավելանա։ Եվ մի հարցի մասին է, պարոն Գիլոյան, քիչ առաջ ասեցիք, որ պարոն Ավետիսյանն էլ ասեց, որ միջոցները կբաշխվեն այնպես, ավականին կորոշի և բոլոր համայնքներում ընդհանուր գումարը բոլոր տեղն էլ կծախսի։ Եթե միայն ասեք ավականին կորոշի, դա ես գտնում եմ, որ այնքան էլ իրական չէ, ասեմ ինչ, որտեղ շատ հաճախ այսօր քաշունի կամ տանձատափի ավականին հնարավոր է, որ ավականում նիստին չգա, չմասնակցի այդ երկար ճանապարհ անցնելու, այդ դժվար ճանապարհը։ Ուրեմն ինձ թվում է, որ ապագայում, երբ օրենքներ կմշակվի, ավելի լավ, ավելի կոնկրետ գործիքներ օրենքի մեջ ներառել, որպեսզի փոքր համայնքները կարողանան իրոք այդ միջոցներից օգտվել։ Այսինքն միայն հավական ու ուսին չդնեք, որ քաշունից ավականին գալու և իր համայնքի համար գումարներ ատանելու, ավելի կոնկրետ գործիքներ դնել օրենքի մեջ, որպեսզի այդ միջոցները հավասարաչափ բաշխվի։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Մենք լսեցինք ռիսկերը երկու մասի բաշխեց մեր համայնքապետը, դա տնտեսական, սոցիալ-տնտեսական մեկը, երկրորդը միջոցների բաշխման հետ կապված։ Խնդրեմ, միգուցե դուք էլ այսպես կարծիքներ և մտահոգություններ հայտնելով հավաքենք, հետո մեր ներկայացուցիչները կպատասխանեն։ Տանձատափ համայնքի ղեկավար Ռոբերտ Մուշեղյան։ Ես կցանկանայի մի քիչ այլ թեմայով խոսեմ։ Մենք գտնվում ենք Շինուհայրում, որը մեր համայնքի ամենամեծ գյուղն է և ունի ամենամեծ բյուջեն։ Այս հարկի տակ, որ մենք հավաքվել ենք, ունիստ կայացնում եմ Մամուլո Ասլիսը, բնականաբար չի կարող Շինուհայրի բյուջեով վերանորոգվել այս շենքը։ Այսինքն ես հիմնականում հավատում եմ, որ համայնքների զարգացումը ոչ թե կգնա գյուղերի խոշորացումից ստեղծված բյուջեից, այլ ներդրումների հաշվին։ Ես հիմնականում դրա վրա եմ հավատում, որ ավելի շատ խնդիրների լուծման ավելի ճիշտ իրատեսական ճանապարհը դա կլինի։ Բնականաբար բյուջեները կմիանան, էլի մեծ գումար չլինի բյուջեներում, որպեսզի կարողանանք այսօր գյուղեր կա, որ մեծ հիմնախնդիրներ ունեն, որպեսզի դրանք լուծենք։ Եղել են բազմաթիվ հանդիպումներ համայնքների խոշորացման և Շինուհայրում, և գյուղերում, և հավաստիացնում եմ, որ իրականում դրական քայլ կկատարվի։ Իրոք անհրաժեշտություն նաև կա համայնքների խոշորացման։ Մերը փոքր համայնք է, մեր համայնքում իրոք անհրաժեշտություն կա, կարծում եմ բոլոր համայնքներում նման անհրաժեշտություն կա։ Համայնքների հիմնախնդիրների լուծման համար անշուշտ մեր և բոլոր համայնքներում մեծ դեր է խաղացել մեր մարզպետը կառավարության միջոցով։ Հավատում ենք ու վստահեցնում ենք, որ նման ձևով կշարունակվի համագործակցությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գիլոյան, միգուցե անդրադառնաք հնչեցված մտահոգություններին։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ մեկը սոցիալ-տնտեսական իրավիճակին էր վերաբերում, մյուսը ևս, որ ասենք պետք է ներդրումներ, որովհետև բյուջեների միավորումը այդ եղած խնդիրները դժվար թե կարողանա լուծել, և ինֆրաստրուկտուրային, և սոցիալ-տնտեսական, և երկրորդը հավասար բաշխման մասն էր խոսքը։ Ուրեմն, պարոն Գրիգորյանի բարձրացված հարցերը, այդ ռիսկերը իհարկե կան, դրա համար մենք բոլորով միասին աշխատելու ենք, մինչև հիմա աշխատել ենք, էլ ենք շարունակելու աշխատել։ Հիմա տեսեք, այդ որ ասում ենք ներդրումները կան, գումարները կան, որպեսզի ներդրումները իրականացնենք, այդ ներդրումները բացի ենթակառուցվածներից նաև ստեղծելու ենք որևէ արտադրական կետեր, օրինակ կախված
բնակավայրից կախված տարածաշրջանից, ինչ է հարկավոր, դա նույնպես մեր բնակիչները, թե 8 համայնքի, թե առանձին-առանձին պետք է որոշենք, ինչա պետք ստեղ մեզ, տանձարտապում է պետք, տաթևում է պետք, թե շինարարում է պետք, միգուցե պետք է արտադրամաս կառուցել մրգի բանջարեղենի վերամշակման համար, միգուցե պետք է կաթի վերամշակման համար, վաղը 60-նա մսի ընդունման կետա լինելու, չգիտեմ, դեղին զարգացումներ կլինեն բան, եւ այլն, ուզում եմ ասեմ, որ այդ գումարները նաեւ ստեղծելու ենք բջիջներ, որպեսզի արտադրանք ստեղծվի, աշխատատեղ ստեղծվի եւ մարդիկ աշխատեն։ Պարոն Գրիգորյանը լրիվ ճիշտ է ասում, եթե մենք գյուղում զարգացում չապահովենք, այսինքն աշխատատեղ չստեղծենք, կշարունակվի արտագաղթը, ցավոք սրտի, ոչ միայն այդպես է եղել։ Դրա համար մենք պետք է կարողանանք զարգացնել գյուղը, այս ամեն ինչը դրա համար, դրան է նպատակ ուղղված։ Ինքը ինքնա նպատակ չի, որ միայն համայնքապետարանները կենտրոնացնենք ու դրա նպատակը հենց դա է, գյուղի զարգացումն է։ Ինչ վերաբերում է, որ ավականուն, կարծես թե ավականուն նկատմամբ անվստահություն կա, որ չթողնենք ավականուն, պետք է թողնենք ավականուն, գիտեք, մենք պետք է գնահատենք նրան, որ մեր ավականին աշխատի, ավականին այսուհետ լինելու է մրցակցային և ավականին պետք է որոշի, այդ թիմ սկզբունք է դա։ Ուրիշ բան, որ ասում եք, բանը Քաշունից կամ մյուս կողքի համայնքից ավականին չի կարող գալ, բա դրա համար մենք պետք է ճանապարհները վերանորոգենք, ինչ որ ներհամայնքային տրանսպորտ ունենանք, որ ավականին կարողանա շարժվել գալ, բացի ավականից մեր բնակիչները գնան գան, դա ապահովելու խնդիր չի լինելու, ու հատկապես կենտրոն համայնքի ղեկավարը իր ավականու հավաքելու խնդիր չի ունենալու։ Նաև ասեմ, որ մենք արդեն իսկ այդ օրենքում այդ փոփոխությունները ունենք, որ համայնքային բյուջեն և թե տարեկան հաշվետվությունները, թե համայնքի բյուջեի տարեկան հաստատումը, թե քառամյա զարգացման ծրագրերը, մինչև ավականու ներկայացմանը համայնքի ղեկավարը պետք է հանրային լսումներ անի, այսինքն բնակիչների հետ պետք է քննարկի, այնպես չի, որ համայնքի ղեկավարը ինչ որ բյուջե հաստատելու կենտրոն համայնքի ղեկավարը ենթադրենք նա եթե Շինուհայրից է կամ Տաթևից է ու ամենքը տանելու է Տաթևին կամ Շինուհայրին, բնակիչների հետ քննարկելու է, բնակիչները որ դեմ եղան, զայն բարձրացրեցին, նա չի կարող այդ անցկացնել, ու ասեմ, սա քանի որ ինքը պիլոտ է իրենից ներկայացնում, բոլորը հետևելու են, մարսետարանը ստեղ է, մենք գալու ենք, ես հաճախակի եմ գալու ստեղ, միասին նայելու ենք, հասկանանք, ընդունելու ենք այնպիսի լուծումներ, որ բոլորին բավարարի, որ զարգացում ապահովենք, թե չէ, եթե թողնենք նույն ձևի, ինչ իմաստ ունի։ Իհարկե, կարող եք միկրոֆոնով միան, ահա։ Գավարի այդ հարցի կապակցությամբ, տաղկության կապակցությամբ, այո, ինչ խոսք, այս ծրագիրը դրա համար է կոչվում պիլոտային փորձնական, որովհետև տեղական ինքնակառավարման մասին օրենքը, եթե մենք փորձենք դիտարկել 2002 թվականից սկսած, տեսեք ինչքան փոփոխություններ եղան, այսինքն այդ փոփոխությունները թելադրված են պրակտիկայով, պրակտիկան ցույց կտա, հետագա գործընթացը ցույց կտա, ուրիշի փոփոխություններ, լրացումներ, ինչ իրավական կարգավորման անհրաժեշտություն կա այս կամ այն գործընթացի կարգավորման համար։ Իհարկե, հենց դրա համար էլ այդ հիմնական այդ ռիսկերից մեկը հենց հանդիսանում է դա, այստեղ իհարկե պահանջվելու է բավականին աշխատանք և հատկապես և մարզպետարանի և տարածքային կառավարման նախարարության և իհարկե գործընթացը, դա արդեն մեր համար որոշակի տեսանելի է, ինչպեսի խնդիրներ կարող են առաջանալ, այդ խնդիրները արդեն կա և կարծում եմ խնդիրները մենք կարողանանք համատեղ լուծել։ Այո, իհարկե, իրավական կարգավորման խնդիրներ կլինեն և դրա պրակտիկան ցույց է տալիս, որ դրա անհրաժեշտությունը միշտ էլ կա։ Պաստորեն, մենք անցնում ենք մի ճանապարհով, որ առայժմ չի անցել։ Չի եղել, այո, սա նոր է լինելու 3 մարզերում, որոշակի համայնքներում։ Ես խնդրեմ, ով մեր ներկայացուցիչներից, հա, բնակիչների, միկրոֆոն ուղղակի փոխանցեք, ներկայացեք և ձեր հարցը կամ ձեր կարծիքը ուղղեք, խնդրեմ։ Սուսանա Շահազարյան, Գորիսի Մամուլյակում, մենք արդեն 3-րդ ամիսից մի քանի նախաձեռնություններ ենք իրականացնում խոշորացման թեմայով և անընդհատ նման մի հարց են մեզ տալիս, պարոն Գիլյուան, ես կուզենայի ձեզ դիմել, երբ տարածքային կառավարման և նախարար եկավ հենց Շինուհայր համայնք, ինքը նման հայտարարություն արեց, որ եթե չեք ուզենա, չենք խոշորացնի, եթե դուք որոշեք, որ չենք խոշորացնում, չենք խոշորացնի, բայց բոլորս գիտենք, որ մեր սահմանադրությամբ տեղական հանրաքվեի արդյունքները կարող են չընդունվել։ Ես կուզենայի այդ արդի ձեր դիտարկումն ասեիք, ինձ թվում է մյուս տեղին էլ հետաքրքիր կլինի։
Ես այդ հարցը ես ևս պահել եմ մոտ որ անպայման ուղեի, խնդրեմ։ Այո, մեր Հայաստանյանության սահմանադրությունը, դա 110-րդ հոդվածն է, ասում է, որ կառավարությունը, երբ որ ազգային ժողովը կբերի օրենքների փաթեթը համայնքների միավորման վերաբերյալ, այնտեղ պետք է հետը լինի անպայման տեղական հանրակրթվեի արդյունքները։ Սակայն ազգային ժողովը կարող է արդյունքները հաշվի չառնել, այնտեղ այդպես էլ գրված է։ Հիմա, բայց մենք, ինչպես Տիգինը նշեց, նախարարը հայտարարել այստեղ, դա նաև Հանրապետության նախագահն է հայտարարել 2 տարի առաջ Ջերմուկում գյուղական համայնքների համաժողովի ժամանակ, որ մենք մեր բնակիչների կարծիքը հաշվի ենք առնելու, այսինքն տեղական հանրաքվեն ինքնանպատակ չի։ Ընդհանուր առմամբ հանրաքվե ասածը պետք է երևի մենք սահմանադրական բարեփոխումների ժամանակ այդ փոփոխությունը անենք, որովհետև շատ այլ երկրներում հանրաքվեով չի որոշում ասած, այլ միայն զուտ հարցումներով, ինչ-որ դիտարկումներով, որտեղ ինքը տեղական հանրաքվե ասածը դա ծանր մեխանիզմ է, մարդկանց բերում են, քվեարկում են եւ հետո իրենց կարծիքը հաշվի չեն առնում։ Ես էլ դրա հետ համամիտ չեմ եւ պետք է անպայման մեր բնակիչների կարծիքը հաշվի առնենք։ Եթե մեծամասնությունը կասի ոչ եւ դեմ կլինի, բնականաբար ազգային ժողովը կառավարությունը խոշորացման քայլին չի գնա։ Դուք կառավարության ներկայացուցիչն եք, կարող եք կառավարության անունից խոսել, ես չեմ առարկում, բայց եթե ենթադրենք ազգային ժողովը, պատկերացնենք ինքը ասել չէ, ես կողմ եմ քննարկում։ Հիմա տեսեք, ասեմ, որ դա վարչատարածքային բաժանման մասին օրենքը, ընդհանրապես վարչատարածքային բաժանում իրականացնելը, դա կառավարության բացառիկ իրավունքն է, այսինքն ազգային ժողովը, ազգային ժողովի պատգամավորները իրենք այսօրվա մեր օրենսդրությամբ, սահմանադրությամբ չեն կարող նախաձեռնել վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություն։ Դա միայն եւ միայն կառավարության չներկայացնի։ Կառավարությունը եթե չներկայացնի, ազգային ժողովը չի կարող այդ որոշումը։ Շնորհակալություն։ Կան ցանկացողներ, որ կարող եք կարծիք հայտնել, որովհետեւ խնդիրը բնակիչներին է վերաբերում, իսկ դուք բնակիչներն եք, էլի, ասենք, այստեղ մենք կարող ենք շատ հետաքրքիր եւ խելացի մտքեր ասել, բայց դուք կարող եք այնպեսի որ կենցաղային խնդիրներ առաջ բերել, որ խոչընդոտներ են կամ խնդիրներ են առաջացնում։ Խնդրեմ, եթե կան, արտահայտվեք։ Չկան։ Այս դեպքում ես կուզեի հենց այդ միտքը զարգացնել, որ նշվեց մեր համայնքապետի կողմից, ուրեմն հավասար բաշխման հետ կապված, դուք ասացիք, որ պետք է լինի քննարկումներ բնակիչների հետ եւ դրա հետ դրանից հետո նոր հա կորոշվի ինչ բյուջե, որտեղ, ինչ ծրագրի համար, այսինքն պետք է տեղի ունենան կարիքների գնահատում, հա, ես ճիշտ հասկանում եմ, ամեն համայնքում ինչ կարիքներ կա եւ դրանք պետք է որ որպեսի այդ բյուջեները հատկացվի, ինչպես է այս մեխանիզմը տեղի ունենալու, հա, մի քիչ ավելի պարզ ներկայացնեք։ Չէ, տեսեք, այդ կարիքների գնահատումը արդեն իսկ պահին, այս պահին գնահատված է, ինչը ներդրումային ծրագրի համար է արվում, դա արվում է ներդրումային ծրագրի համար, որպեսզի մենք այն կարիքները, որ գնահատվելա եւ բնակիչների հետ քննարկումների արդյունքում առաջնահերթությունը սա է, սա է, սա է, դա իրականացվի, դա ռեալ այդ փողերը կա, դա անելու ենք։ Իսկ ինչ վերաբերում է համայնքի հետագա զարգացմանը, որ ինքը բյուջեն կոնսոլիդացված բյուջե է լինելու, այսինքն համայնքը ամբողջությամբ 1 բյուջե ունենալու, այդ բյուջեն ձևավորված բյուջեն արդեն համայնքը ոնց որ առանձին համայնք էր, հիմա էլ խոշորացված համայնքը իր տարեկան բյուջեն է կազմելու իր ծախսային հոդվածներով։ Ու այդ ծախսային հոդվածներով ինքը այդ տարեկան բյուջեն հանրային քննարկումներ պետք է անի, ավականին պետք է հաստատի, իրենք պետք է որոշեն արդեն այսուհետ իրենց ամբողջ այս խոշորացված համայնքի տարածքում որտեղ ինչ խնդիրներ կա։ Եվ բնականաբար այնպես չի լինելու, որ այդ բյուջեն բավարարելու է միանգամից այդ բոլոր տեղերի խնդիրները հետագայում մնացած լուծել։ Պետք է երևի հերթի կդնեն այս տարի այս բնակավայրում, եկող տարի այս բնակավայրում, այս տարի այս 2 բնակավայրում, այդ խնդիրները իրենք համատեղ իրենց ուժերով պետք է լուծեն։ Շնորհակալություն, պարոն Երմենդուկ։ Այո, հասնել պարոն Գիլոյանի մտքը, դամենը ասենք շատ հակիր, ինչպես պարոն Գրիգորյանը այդ հարցը բարձրացրեց, բյուջեների բաշխման դեպքում ըստ համայնքների ոնց է կատարվելու, ասենք զուտ միայն ավականին բավական չէ, ես պարզապես զուտ առաջարկություն եմ ասում, կարելի է նաև որպես այսպես կառավարման խորհուրդ ստեղծել, ոչ թե ասենք միայն ավականի մասնակցի բյուջեի քննարկումներին կամ բնակիչներից,
այլ հենց այդ ներկայացուցիչները, որոնք արդեն նշանակված են լինելու, հաստատված են լինելու, հենց այդ ներկայացուցիչները ընդգրկված լինեն այդ խորհրդի մեջ եւ խորհրդով ընդհանուր քննարկումներ կազմակերպեն եւ ընդհանուր մի գաղափարի կան, որ ասենք այնպես չլինի, որ մի համայնքում ավելի շատ գումարներ նախատեսվի բյուջեով, մի համայնքում ավելի քիչ։ Սա զուտ նորից եմ կրկնում, որպես առաջարկություն, այդ խորհուրդը կարծում եմ ավելի նպատակահարմար կլինի խոսակցությունների եւ խոսակցությունների ձերծ մնանք եւ լուծվեց այնտեղ։ Այո, այդ խորհուրդը ես կարծում եմ, որ նպատակահարմարությունը մեծ կլինի։ Շատ խելոք առաջարկություն է, ես կարծում եմ այդպես է լինելու, որովհետեւ գյուղապետերը բնակավայրերի իրենք ամենօրյա ռեժիմով աշխատելու են համայնքի ղեկավարի հետ, իրենք գյուղում այդ խնդիրները իրենք են տեսնել, որովհետև հավաքանին, ասենք, 2 ամիսը 1-ը հավաքվելու, 3 ամիսը 1-ը հավաքվելու, իսկ գյուղապետը ամենօրյա ռեժիմով ինքը աշխատում է, եւ գյուղապետերով համատեղ իրենք կարող են ամենօրյա ռեժիմով հավաքվել, չգիտեմ, շաբաթական ռեժիմով հավաքվել, այդ խնդիրները իրենց լավ ծանոթ է, իրենք պետք է այդ լուծումները տան առաջտան, արդեն հետո հավաքանու որոշմանը ներկայացնեն կոնկրետ բոլորին հարմար որոշում։ Ավականին, որ ասում եք, հա, կենտրոնում ինքը ընտրվելու է բոլոր այդ համայնքներից, հա, մի ավականի է ընտրվելու, ես ճիշտ եմ ասում, ընտրությունների միջոցով եւ համայնքապետ։ Այո։ Ուրեմն, քանի որ հանրակրվե ամսի 17-ին, ես ուղղակի նաեւ տեղեկացնեմ մեր լսարանին եւ մեր ուրեմն լսարանին, որը հետո մեզ դիտելու է նաեւ վիդեոյով, որ սա տեղի ունենում ամսի 15-ին, սա անպայման պետք է նշել, որ հանկարծ 16-ին այս նյութը չօգտագործվի, որովհետև 16-ին դա օրենքով ուրեմն արգելված է, դա լրության օր է։ Այսպես 17-ին տեղի ունենալու հանրաքվեն, ի՞նչ աշխատանքներ են տարվում, հա, ի՞նչ կամ տարվել են մինչև հիմա հանրաքվեն կազմակերպելու համար, այսինքն ամեն ինչ պատրաստ է այդ հանրաքվեի իրականացման համար, մարդկանց տրամադրությունները միգուցե նաև համայնքապետերը ներկայացնեն։ Ես մեկ բան ասեմ, հետո պարոն Ավուսյան փոխանցեմ։ Ուրեմն հանրաքվեի պատասխանատուն մեր երկրում, ինչպես բոլոր մնացած ընտրությունների, կենտրոնական դրական հանձնաժողովն է, նա բոլոր տեսակի այդ որոշումները, քվեաթերթիկները եւ այլն, այդ բոլոր կազմակերպական հասերը իրենք կազմակերպեն։ Իսկ համայնքի ղեկավարները իրենց լիազորություններով տեղերում որոշակի գործառույթներ ունեն եւ կազմակերպում են։ Ուրեմն ինչպես արդեն ուրեմն հանրակային կազմակերպում են նույն ընթացակարգով, ինչպես օրական ընտրությունները, այսինքն դա կազմակերպում իրականացնում է կենտրոնական ընտրական հանձնաժողովը համապատասխան ընտրատարածքային եւ տեղամասային հանձնաժողովների միջոցով կազմակերպիչը։ Ուրեմն արդեն իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ըստ օրենքի օրենքով սահմանված է կա ժամանակացույց, եւ ժամանակացույցով ես միանշանակ կարող եմ վստահորեն ասել, որ բոլոր միջոցառումները իրականացվում են, դա օրենքի պահանջն է, արդեն իսկ իրականացվել են, եւ այս կազմակերպական առումով որևէ խնդիրներ չկան։ Ինչ վերաբերում է բնակչությանը բազմաթիվ այս հանդիպումները բացատրական հանդիպումները կարծում եմ իրենց արդյունքը տվել են կտան, եւ մենք հնարավորին չափ փորձեցինք պատասխանել այն մտահոգություն պատասխանել այն հարցադրումների իրենց մտահոգությունները պատասխանել, եւ մի խոսքով կարծում եմ որևէ խնդիր չկա։ Իհարկե, որպես համայնքի բնակիչ ներսիս տեսակետով կարծում եմ բնակչությունը լավ իրազեկված է եւ ունի այն ստանալիք ինֆորմացիան ամբողջովին, որը կարող է իր մեջ վերլուծել եւ պատրաստ է հանրաքվեին։ Շնորհակալություն, եթե կան կարծիքներ, հարցադրումներ, չհասկացված հարցեր, խնդրեմ, միկրոֆոնը վերցրեք, ներկայացեք եւ ուղեք ձեր հարցը։ Արթուր Վարդազարյան, մնացած Արթուր Վարդազարյան, գործընկերություն եւ ուսուցում հասարակական կազմակերպություն եմ ներկայացնում։ Իմ հարցը վերաբերվում է կոնկրետ Տաթև այս փնջին։ Մենք գիտենք, որ խոշորացումը դա նաեւ կարող է բերել որոշ խնդիրներ։ Արդյոք ուսումնասիրություն իրականացված է, արդյոք կոնկրետ Տաթևի փնջի հետ կապված ի՞նչ խնդիրներ կարող է առաջացնի խոշորացման հետ կապված համայնքներում, օրինակ ծառայությունների մատուցման գործում, կառավարման հետ կապված, եւ արդյոք կա ծրագիր, որ ասենք ինչ գործողություններ է իրականացվելու, որպեսզի
այդ խոշորացումից հետո մենք ունենանք ավելի արդյունավետ կառավարում եւ համայնքի համայնքների զարգացումը լինի ավելի արդյունավետ եւ ավելի առաջընթաց ապահովի համայնքներում եւ ինչ չափորոշիչներ կա օրինակ ինչ չափորոշիչներ ա մշակված որ օրինակ համայնքներում հավասարաչափ զարգացում արդյոք ապահովվում է արդյոք ծառայությունները թիմի կողմից մատուցվող պարտադիր ծառայությունները պետք է բոլոր վարչատարածքային ուրեմն մասերում պետք է անպայման իրականացվի խոսքը վերաբերում է դրան եւ արդյոք կա թղթի վրա գրված ինչ որ գործողություններ կոնկրետ Տաթևի փնջի համար թե ինչ են պատրաստվում ինչ է սպասվում տվյալ համայնքներում ինչ փոփոխություններ պետք է իրականացվի որպեսզի մենք համայնքի անդամները դրանով տեսնեն եւ իրազեկվեն եւ տեսնեն որ այդ տեսլականը որ ինչ է սպասում իրենց համայնքներում ինչ փոփոխություններ է սպասում շնորհակալություն շնորհակալություն Խնդրեմ, պարոն Գուլյան։ Փորձեմ ես պատասխանել ձեր հարցը այնքան ընդգրկուն է, որ կարծես այս ամբողջ process-ը նորից բացատրեմ, պատմեմ։ Ուրեմն հայեցակարգով արդեն իսկ դա նախարարության կայքում դրված է, կարող եք ճանոթանալ մեր նախարարության կայքում կա վարչատարածքային բարեփոխումներ բաժին, որտեղ բոլոր տեսակի ուսումնասիրությունները, հայեցակարգը, սկզբունքները, չափորոշիչները հիմնախնդիրները շատ մանրամասն վերլուծականներով դրված են, կարող եք ճանոթանալ։ Այդ ռիսկերը, որ դուք ասում եք, իհարկե գնահատված են, մենք ունենք գնահատված ռիսկեր, թե որոնք ինչ ռիսկեր կարող են լինել, բայց նաև կարող են ռիսկեր լինել ընթացքում, քանի որ պիլոտ է, ընթացքում կարող է հարց առաջանալ, ու մենք պետք է հասկանանք, ինչպես պետք է լուծենք այդ հարցերը, դա շատ հնարավոր է, որովհետև ընդհանրապես վարչատարածքային բաժանումը, դա դինամիկա է, կյանքը առաջ է գնում եւ վաղը մյուս օր կարող է անհրաժեշտություն առաջանալ ինչ որ մի լուծում գտնել, որ մենք չենք նախատեսել։ Շատ հնարավոր է։ Բայց ընդհանուր առմամբ այդ բոլոր չափորոշիչները եւ սկզբունքները, որ հաշվարկված են, այն ռիսկերը եւ այդ ձեր նշած որ ծառայությունները բոլոր բնակիչներին հասանելի լինի, հենց սա գաղափարը դրա համար է, որ մենք այնպես անենք, որ ծառայությունները հասանելի լինեն մեր բնակիչներին, եթե հնարավոր չլինի բոլոր գյուղերում մանկապարտեզ կառուցել, որը կարծում եմ այդքան արդյունավետ չի, եթե այս պահին այդ գյուղում երկու երեխա կա, այնտեղ մանկապարտեզ կառուցելու խնդիր չկա, ավելի ճիշտ կլինի, որ այդ երկու երեխային մենք կարողանանք հարմար տրանսպորտով նորմալ ճանապարհով բերենք կողքի բնակավայրը, որտեղ որ լավ մանկապարտեզ կա։ Նույնը վերաբերում է մշակութային տարբեր տեսակի, չգիտեմ, երաշտական դպրոց, բարի դպրոց եւ այլն, եթե այդ բնակավայրում դա հնարավոր չի ստեղծել, պետք է բերենք այս կողքի բնակավայր, այսինքն այդ հնարավորությունը համայնքը, խոշորացված համայնքը պետք է ստեղծի, այսինքն պետք է լինեն ճանապարհներ եւ միջհամայնքային տրանսպորտ, որը դա մենք գիտենք, հաշվարկել ենք եւ դա լինելու է։ Ինչպես միկրոֆոնով խնդրում եմ, ինչ բարձր որ ասեք։ Հարց վերաբերում է կոնկրետ Տաթևի փնջի համար առանձին տեսակ։ Այո, իհարկե, առ կոնկրետ Տաթևի փնջի համար մշակված է, թե որտեղ ինչ ձևով կարող լինել, բայց դա մենք նորից արդեն խոշորացված համայնքի պարագայում համատեղ ենք քննարկելու, մենք մեր համար որպես փորձագետներ մշակել ենք ունենք, թե որտեղ մշակութային պալատ լինի, որտեղ լավ մանկապարտեզ լինի, որտեղ լավ դպրոց լինի, այդ ամեն ինչը կա։ Իսկ դա ներկայացվել է ներողություն քննարկումների ժամանակ մարդկանց, որ համայնքի ղեկավարների հետ, համայնքի ղեկավարների հետ դա քննարկվել է, ներկայացվել է, այդ ծրագիրը հիմա էլ կայքում դրած է, բայց դա մենք ավելի զարգացնում ենք, ավելի այս վերջերս լրամշակել ենք, հա ասում եմ, դա այնպեսի բան չի, որ թակում պահենք, մենք էլի գալու ենք, միասին որոշենք, նայենք, որտեղ է ճիշտ, կարող է այսպես ասած Երևանում նստածները սխալ որոշում կայացրած լինեն, դրա համար կա բնակություն համայնքալու ենք, տեղում որոշենք, թե որտեղ է հարմար այդ ենթակառուցվածքը ստեղծել, համատեղ ենք անելու ձեր հետ միասին։ Պարոն Գիլյան, այսպեսի մի հարց, քանի որ շատ է խոսում թիմերի կայացման մասին, հա, նաև այս ծրագրի շրջանակներում, որ սա օգնելու է կայանալուն, բայց մի կողմից մենք տեսնում ենք սա միավորում կամ, չգիտեմ, խոշորացում, նաև կենտրոնացում, հա, բյուջեների, այսինքն կենտրոնացում է տեղի ունենում ադմինիստրացիայի, մյուս կողմից մենք խոսում ենք ապակենտրոնացման մասին, սա ինչպես է օգնելու ապակենտրոնացման եւ թիմերի կայացմանը։ Այո, ապակենտրոնացումը, տեսեք ինչ է ապակենտրոնացումը, դա լիազորությունների, լրացուցիչ լիազորությունների տրամադրում է թիմերին։ Հիմա մենք այսօր ինչ ունենք։ Ունենք 1000 բնակավայր, 915 համայնք։ Այդ 915 համայնքը, բացի Երևանից, Երևան առանձին օրենքով է աշխատում, տեղական ինքնակառավարման մասին օրենք ունենք։
Այդ օրենքով մենք համայնքի ղեկավարներին հոշտել ենք մի շարք լիազորություններով. Քաղաքաշինության բնագավառում, հողօգտագործման բնագավառում, կրթության բնագավառում, տարբեր տրանսպորտի բնագավառում, այդ լիազորությունները ինքնանպատակ չպետք լինեն, այդ լիազորությունները օժտված է օրենքով տրված է համայնքի ղեկավարին, որ այդ մեր համայնքի ղեկավարը լիազորությունից բխող ծառայություն մատուցի։ Բայց ցավոք սրտի մեր համայնքներում գրեթե կեսից ավելին, որը 475 համայնք, մենք այսօր մինչև 1000 բնակիչ ունեցող համայնքներ են։ Այդ 1000 բնակիչ ունեցող համայնքներում, երբ որ նայում ես, նվազագույն, շատ նվազագույն ծառայություններ է մատուցում այդ լիազորություններից բխող։ Ասենք հիմա մեր 8 համայնքում, որ ասենք մանկապարտեզը, տեղական ինքնակառավարությունը, դա պարտադիր լիազորություն է համայնքի ղեկավարը։ 8 համայնքից այսօր 3-ում է մանկապարտեզ։ Այն մնացած 5-ում չկա այդ ծառայություն։ Եմ մնացած բոլոր ծառայությունների մասն է խոսքը։ Ինչ ես ասում, որ համ Գյումրի քաղաքը այդ լիազորությունները ունի տեղական ինքնակառավարում, համ մեր փոքրիկ Քաշունը։ Խոշորացումը ինչի համար է արվում, արվում է, որ նախ այդ լիազորությունները իրականացնելու համար բացի ֆինանսական միջոցներից նաև մարդկային ռեսուրսներ են պետք։ Ոչ միայն իրականացնողի համար, այլ այդ ստանալու համար, այդ մարդը պետք է լինի, որ այդ ծառայությունը մատուցես։ Եթե մարդը չկա ծառայություն ստացող, անիմաստ է դառնում։ Իսկ ինչ վերաբերում է ապակենտրոնացման, այո, խոշորացումը, եթե ընդհանուր առմամբ մեծ մասշտաբներով գնա, ողջ այսօր կարող են նաև այլ բաներ, լիազորություններ ապակենտրոնացնել, ասենք, եթե հիմա դպրոցները, այսինքն հանրակրթությունը պետական է, կարող է վերալիազորվել, տրվել համայնքին։ Եղավ, շնորհակալություն։ Ուզում եք ավելացնել, ահա։ Իհարկե, այդ հաճախակի է խոսում, այստեղ խոսքը գնում է կառավարման, վարչական ապարատի եւ այո, ֆինանսների կենտրոնացման, բայց դա ամենևին չի վերաբերում ծառայությունների կենտրոնացման, ընդհակառակը, կենտրոնացը պետք է իրականացվի եւ գործընթացի ուղղված է լինելու ծառայությունների ապակենտրոնացմանը։ Լավ, ծառայությունների ապակենտրոնացմանը, իհարկե, եւ ընդհանրապես ամբողջ այդ տրամաբանությունը խոշորացման, նորից կրկնում եմ, դա վարչական ապարատի, կառավարման ապարատի, միասնական ապարատի ստեղծման մասին է խոսքը։ Իսկ ծառայությունները, այո, այն համայնքում, որտեղ կլինեն համապատասխան պայմաններ, որտեղ ավելի շենքային պայմաններ կամ այլ պայմաններ, բնականաբար այդ համայնքում պետք է այդ ծառայությունը անպայման մատուցվի, որը կարող է նաև իրականացնել շրջակա մյուս բնակավայրերում։ Դա տարբեր ծառայություններ են, կրթության ոլորտում, մշակութային ծառայություններ։ Մի խոսքով ծառայությունները մնում են ուղղակի ադմինիստրացիայի բյուջեն ավանդին։ Եվ նորից եմ ուզում կրկնել, շեշտել, որ այստեղ խոսքը գնալու է, գնում է ծառայությունների ապակենտրոնացման մասին, հակառակ գործընթացը։ Եղավ, շնորհակալություն։ Մոտենալով այսպես ավարտի, մինչև պարոն Գիլյանն ելնելու, ես խոսք ուզում եմ նորից փոխանցել մեր բանախոսներին, այսպես, սա, ինչպես հասկացանք, պիլոտային ծրագիր է, կամ մոտավորապես ժամանակահատված նախատեսված է, թե երբ պետք է ավարտվի այս գործընթացը, հա, հանրաքվեն տեղի ունեցավ, դրանից հետո ինչ միանգամից սկսում է այդ գործընթացը, եւ ինքը մոտավորապես երբ ավարտին կհասցվի, այսինքն իր տեսքը կունենա եւ կսկսի աշխատել։ Իհարկե, հանրաքվեից հետո արդեն նշվեց, պարոն Գիլյանեն սկզբում նշեց, ազգային պետք կներկայացվի ուրենսդրական փաթեթը, ինչպես նաև հանրաքվեի արդյունքները ազգային ժողով, ազգային ժողովը կընդունի օրենք վարչատարածքային բաժանման այդ փոփոխության մասին, օրենքի ընդունումից հետո արդեն կիրականացվեն այդ գործընթացը, դա բնականաբար ընտրությունների նշանակման, համայնքի ղեկավարի, համայնքի ավական ընտրությունների նշանակման, այդ մարմինները, խոշորացված համայնքի տեղական ինքնակառավարման մարմինները ձևավորվելուց հետո բնականաբար կգնան այդ լուծարման գործընթաց, լուծարման հաշվեկշիռների կազմում, այսինքն կգնան օրենքով սահմանված մնացած գործառույթները։ Մենք փաստորեն միավորվելով մենք ստեղծում ենք այս նոր իրավական անձ, իրավանական անձ։ Իսկ սա արդեն օրենքով սահմանված գործընթացներ են, որոնք պետք է իրականացվեն։ Այսինքն օրենքով պետք է սահմանվի արդեն ժամանակահատվածը, երբ, ինչ, որտեղ։ Իսկ ժամանակահատվածը դա արդեն ցույց կտա պրակտիկան, երբ որ արդեն օրենքը կընդունի, կառավարությունը արդեն կնշանակի ընտրություններ, այսինքն ես այս պրոցեսը հենց օրենքով արդեն իսկ նախատեսված է եւ սահմանված, թե ինչ ժամկետներ կարող է լինի, դա իհարկե դժվարանում ենք ասել, որովհետեւ դա պրակտիկան ցույց կտա, բայց գործընթացը հետեւյալն է։ Օրենքի ընդունում, այնուհետև նոր տեղական ինքնակառավարման մարմինների ձևավորում,
եւ հետագա մնացած արտոնիկոս համալված գործողությունները։ Եվ պարոն Գիլյան, ինձ ինքը ուզենակ պատասխանել, հարցը հետեւյալին էր վերաբերում, որ թե երբ մոտավորապես ավարտին կհասցվի այս գործընթացը, թե կուս այս պիլոտային ծրագրի շրջանակներում։ Տեսեք, դրական հանրակրկիտ դրական արդյունքների պարագայում արդեն ունենք մշակված օրենքների փաթեթը, դա վարչատարածքային բաժանման մասին օրենքն է, տեղական ինքնակառավարման մասին օրենքն է եւ այլ մի քանի օրենքներ, այդ փաթեթը մշակված կա, նորից ինքը մեկ անգամ եւս կնայվի, կներկայացվի կառավարություն, կառավարությունը հավանության արժանանալու դեպքում կներկայացվի ազգային ժողովը, դա հնարավոր է աշնանային նստաշրջանին, որտեղ հիմա արդեն ազգային ժողովը հարցակուրտ է գնալու աշնանային նստաշրջան ժամանակ, եթե ազգային ժողովը ընդունես փաթեթ օրենքների, կնշանակվի նաեւ համայնքի ղեկավարի եւ ավականու ընտրությունների օր, օրենքից հետո կնշանակվի, արդեն այդ երբ կնշանակվի, դա քաղաքական որոշման հարց է, ես չեմ կարող ասել, միգուցե այս էկող հունվարի 1-ից կլինի կամ էկող տարի 16 թվականին մեր համընդհանուր համայնքների ղեկավարների եւ ավականու ընտրությունների օրն է, լիազորությունները 14-16 թվականի սեպտեմբերին ավարտվում են եւ նոր ընտրություններ պետք է նշանակվեն, միգուցե այդ օրը կնշանակվի, ես չեմ կարող ասել, դա քաղաքական որոշման հարց է, երբ որ կնշանակվի ժամանակը իրականացվում։ Եվ վերջին հարցը եւ ամփոփելով մեր քննարկումը, քանի որ պիլոտային ծրագիրը դա նշանակ դա ենթադրում է, որ եթե պիլոտը հաջող է իրականացվում, կարող է իր հետ վերել հա մյուս համայնքներում նման տիպ գործընթացներ, կա նմանատիպ կարիք մյուս համայնքներում իրականացնելու համար, եւ արդյոք եթե այսպես հա մի քիչ հարցը կարող է բանելը, եթե սա հաջողությամբ պսակվի այս գործընթացը, երբ կարելի է սպասվել, որ մյուս համայնքներում էլ կարող են անցնել, մյուս համայնքներն էլ կարող են անցնել նման process-ի միջոցով։ Տեսեք, դրական արդյունքների պարագայում մենք այսօր բացի այս 3-ից, որը նշվեց, ունենք նաև 11 մշակված փնջեր, ընդհանուր առմամբ 14 պիլոտային փնջեր ունենք մշակված։ Այս 3-ից հետո դրական արդյունքների պարագայում ամիջապես կհետևի մյուս 11-ի գործընթացների սկիզբը, բայց բոլորովին չի բացառում, որ դրան զուգահեռ նաև այլ փնջեր, այլ խմբավորումներ ներգրավվեն, մշակվեն եւ առաջ գնանք, իսկ համընդհանուր, այսպես ասած, խոշորացում ասածը, դա քաղաքական որոշման խնդիր է եւ դա ընթացքը ցույց կտա, դրա համար մենք հիմա պիլոտ ենք անում, տեսնենք ինչպես կհաջողվի, ինչ կլինի, նոր կամ Եղավ, շնորհակալություն։ Եթե չկան կարծիքներ կամ եթե կան, խնդրում եմ ներկայացնեք, խնդրեմ ներկայացեք դուք եւ ներկայացեք ձեր մտահոգությունը, կարծիքը։ Տաթևի միջնակարգ դպրոցի տնօրեն, ուրեմն նախ ես ցավ եմ ապրում, որ մեր համայնքները այնքան փոքրատիվ բնակչություն ունեն, որ այսօր մենք կանգնել ենք միավորման խոշորացման այս գործընթացի առջև, բայց այս ընթացքում կատարված քննարկումները, ներդրումային ծրագրերի ծանոթացումը մեզ վստահություն է ներշնչում, որ ամսի 17-ին բոլորս միասին այս հանրաքվեին մասնակցենք եւ մեր դրական պատասխանը տանք, հույս ունենալով, որ Տաթևը դրանից հետո, ես կոնկրետ մեր համայնքի մասին եմ խոսում եւ նաեւ որպես դպրոցի տնօրեն, ոչ թե գոյությունը մի կերպ կպահի, այլ կդառնա նախկին ծաղկուն համայնքը, եւ այդ արդյունքները մենք ակնկալում ենք տեսնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե կան այլ կարծիքներ, խնդրեմ։ Կան։ Չկան։ Շնորհակալություն ձեզ մասնակցության համար, ինձ մնում է այդ շնորհակալությունը հայտնել, եթե մեր բանախոսներից կան ինչ-որ ամփոփիչ խոսք ուզում են ասել քննարկման վերաբերյալ, խնդրեմ։ Ահա։ Շնորհակալություն հայտնում ձեզ մեդիակենտրոնին, որ եւս մեկ անգամ այսպիսի հնարավորություն ստեղծեցիք մեր մտքերը արտահայտելու, մեր կարծիքը արտահայտելու, եւս մեկ անգամ մեր բնակիչները ինֆորմացվեցին, այսինքն այս ծրագրի մասին նորից ներկայացվեց, դրա համար ձեզ մեր շնորհակալություն ենք հայտնում, եւ շնորհակալ ենք նաեւ պարոն Գիլյանին, որ այսօր ինքը նույնպես ներկայացավ ու մանրամասնորեն ներկայացրեց այս ծրագիրը։ Շնորհակալություն, պարոն Երեմյան, մենք եւս շնորհակալ ենք ձեզ եւ Գորիսի մամուլի ակումբին եւ Շինուայերի համայնքի, ուրեմն, գյուղապետարանին, որ մեզ հնարավորություն ընձեռեցիք եւ տարածք տրամադրելով
Եվ շնորհակալություն մեր բոլոր հյուրերին, որ այստեղ գտնվեցին եւ հայտնեցին իրենց կարծիքը եւ տեղեկացնեմ, հիշեցնեմ, որ այսօր մեդիա կենտրոնի նախաձեռնությամբ եւ Գորիսի մամուլի ակումբի հետ համատեղ, ուրեմն Սյունիքի Շինարար համայնքում անցկացվեց մարզային քննարկում համայնքների խոշորացման գործընթաց եւ սպասվող հանրակրկիտ թեմայով եւ մեր բանախոսներն էին Աշոտ Գիլոյան, Սերյան Ավետիսյան, Արթուր Մարկարյան, Ռոբերտ Մուշեղյան, Մարատ Գերասիմյան, Մարտիրոս Գրիգորյան, Սմբատ Երեմյան, Մուրադ Սիմոնյան, Սուրեն Հարությունյան։ Շնորհակալ եմ ձեզ մասնակցության համար եւ իսկ հանրակրկիտ արդյունքներին մենք արդեն կտեղեկանանք ամսի 17-ից հետո, թե ինչ կլինի դրանից կախված շատ բան։ Շնորհակալ եմ։